Բարև ձեզ, հարգելի ներկաներ եւ դիտողներ, երկխոսության մեդիա կենտրոնում նախընտրական քննարկումը Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը անվտանգային հարցերը, տնտեսական քաղաքականությունը քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերում թեմայով։ Ներկայացնեմ այսօրվա բանախոսներին. Մուրադ Գրիգորյան, Հայազգային կոնգրես կուսակցություն, Բաբկեն Մկրտչյան, Հայաստան Դաշինք, Կարապետ Մղչյան, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն չի ներկայացել, ով մեկ ժամ առաջ տեղեկացրել է, որ չի կարող մասնակցել այս քննարկմանը, Արտաշես Հարթենյան, Ազգային ժողովրդավարական բևեր, Համայկական կուսակցություն, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մեր եթերին հետևողներին տեղեկացնեմ, որ մենք քննարկումներին հրավիրում ենք բոլոր քաղաքական ուժերին, հաշվի առնելով քարոզարշավի նրանց զբաղվածությունը հրավիրել ենք հիմնականում մարզային գրասենյակների պատասխանատուներին կամ անդամներին։ Քննարկումներին զբաղվածության պատճառով չեն կարող մասնակցել պատիվ ունեմ Շիրինյան Բաբաջանյան Դաշինքների ազատական կուսակցության «Մեր տունը Հայաստանն է» Ինքնիշխան Հայաստան կուսակցությունների ներկայացուցիչները, ընտրապայքարից դուրս է եկել և չի մասնակցել ընտրություններին «Հայոց արծիվներ միասնական Հայաստան» կուսակցությունը։ Նաև տեղեկացնեմ, որ բացի հիմնական հարցերից, որոնք ես հղելու եմ մեր բանախոսներին յուրաքանչյուրին տրվում է նաև մեկ հարցի հնարավորություն որևէ քաղաքական ուժի։ Ամփոփիչ ելույթում յուրաքանչյուրը կներկայացնի ուղերձը իրենց կարգախոսի տեսքով 1 րոպե տևողությամբ։ Եվ այսպես առաջին հարց այսօր մեր երկրի առաջնահերթ խնդիրների, որոնք հրատապ լուծում են պահանջում, երկրի անվտանգության ապահովումն է, տնտեսությունը ճգնաժամից դուրս բերելու քայլերը, որոնք մեկը մյուսի հետ փոխկապակցված են։ Նախ խոսենք երկրի անվտանգային համակարգի մասին, ինչն այսօր բավական խոցելի է, ձեր քաղաքական ուժը ինչպես է տեսնում մեր երկրի անվտանգության ապահովումը, այս հարցին կխնդրեմ պատասխանեն բոլորը, խնդրեմ պարոն Մկրտչյան, ձեզնից սկսենք։ Եվ հուսով եմ, որ քննարկումը կընթանա բավական գործնական և դինամիկ ձևաչափի մեջ։ Ճիշտ ասած, այն, ինչ հիմա Հայաստանի Հանրապետությունում կատարվում է, դա կարելի է բնութագրել դասական ճգնաժամ, և մենք ոչ թե կարծում եմ պետք է խոսենք ճգնաժամային կառավարման մասին և ճգնաժամից դուրս գալու մասին։ Հարցը, որ ձեզ հետաքրքրեց, անվտանգային համակարգի, դա ուղիղ առնչվում է մեր զինված ուժերի ամրության և զինված ուժերի շատ արագ ամրացման հետ, քանի որ մենք ունենք այս պահին, մեր քննադատականներով մենք ունենք բավական հուսալքված զինված ուժեր, մենք ունենք բավական գաղիկոր հասարակություն, և մինչև այդ խնդիրներին մենք լուծում չտանք և արագ լուծում չտանք, հնարավոր չի լինի ապավելու մեր անվտանգային համակարգը։ Անվտանգային համակարգի մյուս բաղադրիչը թերևս դա հավասարակշռված արտաքին հարաբերությունների կառավարումն է, և մասնավորապես Հարավային Կովկասում անվտանգային համակարգի հավասարակշռմանը միտված բոլոր քայլերը։ Մենք կարծում ենք, որ Ռուսաստանի Դաշնության ներկայությունը այս տարածաշրջանում ապահովելու է Հարավային Կովկասի և մեր տարածաշրջանի անվտանգային և ապահով համակարգի կարևոր բաղադրիչը։ Թերևս այսքանը սկզբի համար։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ձեր քաղաքական ուժը ինչպես է տեսնում անվտանգային հարց համակարգի բարելավում Հայաստանում։ Նախ շնորհակալություն հրավերքի համար։ Ասեմ, որ ձեր նշած հարցը նոր չի, որ առաջացել է մեր մոտ, այդ հարցին մենք սկսած 98 թվականից մեր բոլոր հրապարակային ելույթներում ամեն մի ընդրաշավի ժամանակ կարևորել ենք, բացադրել ենք, հասկացրել ենք այս ընտածքը, որը որ ցավոք սրդի իրականություն է դարձել և այսօր մեր աչքի առաջը, ասում են, ունենք այն, ինչ ունենք։ Քանի որ հայտնվել ենք նման ոչ դասական ճգնաժամի մեջ, այսինքն ունենք ճախճախված բանակ, բարոյալեկված ժողովուրդ, թշնամացող ադելության գերադրական աստիճանի վանկարկումներով ու բղավոսներով թշնամացած ճամբարների վերածված հասարակություն, հուսալկություն, ընկճախտ և դրա դուրս գալու ելքերը տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ մենք ներկայացրել ենք։ Կարող եմ հիշեցնել վերջին ազգային ժողովի ընտրությունների ժամանակ մեր կարկախոսը, երբ հնչեցնում էինք այն վտանգը, որ արդեն իրականություն է դարձել ցավոք սրդի, և մեր առաջարկությունը նորից մեկն է, որ հարգավոր է
կարգավորել Լեռնային Ղարաբաղի հիմնահարցը, հասնելով արժանապատիվ խաղաղության, թեև այս իշխանությունները արդեն փչացրել ու բղձել են նաև այդ հնարավորությունը հասնել արժանապատիվ խաղաղության, աշխարհի հետ խոսել աշխարհի լեզվով, աշխարհակայական խաղի կանոնները գիտակցել եւ մեր փոքր պետությունը տեղավորել այդ կանոնների մեջ, հրաժարվել ամբագորգոր, տղայական, հայրենասիրական ճորոմ կարկախոսներով պետություն ղեկավարելու, կառավարելու, քաղաքական ընդրաշավ տանելու այդ արդեն իրեն սպառած եւ իրեն բացահայտած դիմակը պատրած մեթոդներից ու քաղաքական միավորներից ու անձերից եւ իսկ հիմա արդեն այս չեմ չափազանցնում անելանելիության ու անդունդի եզրին գտնվող մեր այս ծվածված բզգտված պետությանը, հասարակությանը հասնել շուտափույթ կասեցնել գահավիժումը, ունենալ նորմալ իշխանություն, որը կկարողանա բանակցել մեզնով հետաքրքրվող խոշոր հզոր պետությունների հետ, երկիրը արագ դուրս բերել էս գահավիժումից, աշխարհի հետ նորից կրկնեմ խոսել աշխարհի լեզվով եւ կարողանալ հասնել արժանապատիվ խաղաղության, որը թեպետ արդեն այնքան ռեսուրս ու ժամանակ ու միջոցներ է պահանջելու, որ մեր պետությունն ու հասարակությունը գուցե շատ թանկ վճարեն, որովհետեւ մեր ռեսուրսները ստացքում բավականին թուլացել, բաշվել, մեր հաղթատղտերը արժե զրկվել, ինչ որ է, չեմ ուզի հենց առաջ հարցից կան երկար տևի, ես հել ասեմ առայժմ այս կանը սկզբի համար, մենք ելք տեսնում ենք տերանում ինչ որ շարադրեցի։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Հարթանյան։ Շնորհակալություն ցիալը մեդիակենտրոնին այս քննարկումը կազմակերպել եւ նման հնարավորություն ընձեռելու համար։ Ես կանադառնամ երկու հիմնական այն պատրիշներին, որոնք անմիջականորեն պայմանավորված են երկրի անվտանգության հետ։ Իհարկե դա առաջինը բանակի սպառազինությունն ու նոր այս տեխնոլոգիական պատերազմին պատրաստ լինելն է, որի ուղղությամբ Հայաստանում բավական մտավոր ռեսուրսներ կան, այսինքն բանակի նոր մակարդակի սպառազինությամբ զինելու այն բոլոր տեսակի զենք զինամթերքը, որը մեր ճշնամին վերջին պատերազմում օգտագործեց, եւ նման զենքերի որոշակի մասը ստեղծելու եւ չստեղծելու դեպքում անհրաժեշտ կոմպոնենտները աշխարհում հայտնի կենտրոններից ձերբերելու համար, եւ իհարկե սա բանակի սպառազինության հասնը, որի մեջ ես չէի ուզենա շատ խորանալ, ավելի շատ մասնակիցները կխոսեն բնականաբար դրա մասին, եւ երկրորդը դա իհարկե արտաքին քաղաքականությունն ու Հայաստանի այս պայն այն ճարտարապետությունը, որի մեջ Հայաստանը գտնվում է, որի մեջ Հայաստանը գտնվել է արդեն 30-33 տարի շարունակ, սա բերեց նաև նրան, որ մենք այսօր ցավոք սրտի հայտնվեցինք այնպիսի իրավիճակում եւ վերջին պատերազմում եւ հետ պատերազմյան իրավիճակում մենք համոզվեցինք, որ ցավոք սրտի մենք դաշնակիցներ չունենք։ Միարկե իմ գործընկերոջ այն մտքին, որ Ռուսաստանի ներկայությունը այս տարածաշրջանում մեզ կապահովի անվտանգություն եւ խաղաղություն, Ռուսաստանը մեր տարածաշրջանում գտնվում է եւ մեր քաղաքում է ռազմական ներկայությունն են եւ դարպես Հայաստանում, բայց ցավոք սրտի Ռուսաստանի շահերը այսօր Հայաստանի շահերի հետ կարելի ասել չի համընկնում, ավելի շատ Թուրքիայի հետ է համընկնում եւ պատահական չէ, որ մեծ նաեւ ոգևորությամբ այս տարի Մոսկվայի պայմանագրի հարամյակը նշվեց, Հայաստանը պետք է այն քայլերը, որ պետք է կատարի, ըստ մեզ իհարկե պետք է արտաքին նոր քաղաքական ճարտարապետություն կառուցվի, մենք այսօր այդ հնարավորությունները ունենք աշխարհի այն կենտրոնների հետ, որոնք այսօր եւ զբաղված են տարածաշրջանային տարբեր կոնֆլիկտների կարգավորմամբ եւ խոշոր ազդեցություն ունեն աշխարհում, ես կոնկրետ կասեմ, մեր հնարավոր դաշնակիցները կարող են լինել Ամերիկայի Միացյալ Նահանգները, կարող են լինի Հնդկաստանը, կարող է լինի Իրանը, եւ այսօր պատահական չի, որ աշխարհում վերադասավորումներ են տեղ ունենում, անկախ մեր կամքից մենք դա կուզենք թե չենք ուզի, եւ նոր ճարտարապետություն է այսօր ստեղծվում, եւ պատահական չի, որ նաեւ Իրանի վրայից այդ սանկցիաներն են հանվում, եւ բոլորը կարծում եմ գիտեք, որ այսօր մեծ հետաքրքրություն կա նաեւ Հնդկաստան, Չինաստան, ավերջիշտ Հնդկաստան, Պարսկաստան հյուսիս հարավով դեպի Սևծով եւ Եվրոպա կապ ստեղծելու համար, այսինքն ստեղծված են այն անհրաժեշտ նախադրյալները, որ ճիշտ արտաքին քաղաքականության, դաշնակիցների ընտրության, խելամիտ
որոշումներ կայացնելու դեպքում մենք կարծում եմ կարողանանք իրական տաշնակիցներ ձեռք բերել եւ մեր արտաքին հարաբերության այս վեկտորը, միա վեկտոր, հա, միայն Ռուսաստանին ուղված վեկտորը, բազմա վեկտոր արտաքին քաղաքականության փոխարինելու դեպքում մենք կունենանք կարողություն հակառակ դեպքում մի փոքր այդ պատմական ակնարկով եթե հետ գանք մենք էլ վազուցանք խոսել ենք ստեղծվող այն մարտահրավերների մասին, որը նախքին փուլում կոչվել Լավրովյան պլան եւ որը իհարկե իր այս ցեով շարունակելով իրագործեց եւ հիմա էլ խոսում ենք Լավրովյան պլան 2-ի մասին, որը արտաքին ճարտարապետության փոփոխություն չկատարելու դեպքում ցավոք սրտի կիրականանա, բայց իհարկե մենք ամեն ինչ անելու ենք, որտա թույլ չտանք, խոսքը վերաբերում է Սյունիքի Միջանցքին եւ սահմանների այսպես կոչված դելիմիտացիային եւ դեմարկացիային, որը առաջարկում է սովետական Հայաստանի սահմաններով կատարել, իսկ սովետական Հայաստան ըստ էության որպես սուվերեն սուբյեկտ գոյություն չի ունեցել եւ կուզենային նշել, որ մեր հարևանները, այսինքն մեր թշնամի Ադրբեջանը եւ Վրաստանը այսօր իրենց իրավահաջորդ են համարում 1918-20 թվականների հանրապետությունների, իսկ մենք մեզ իրավահաջորդ համարում ենք սովետական Հայաստանի եւ այդ իսկ պատճառով մենք կանգնած ենք այս խնդրի առաջ, որ այսօր առաջարկում է սահմանների ճշգրտում անել, որը իհարկե շատ խոցելիք դարձնել մեր սահմանները, քանի որ սովետական քարտեզները գծված են այնպես, որ երկրները ներդրված լինեն մեկը մյուսի առջև։ Սա նորից մեծ մարտահրավեր է եւ կարծում եմ, որ այս մասին արժի խոսել եւ ոչ միայն արժի խոսել, ընդհանրապես այս ուղղությամբ արժի քայլեր անել։ Ես եթե ընդհանրացնեմ, կարծում եմ, որ մեր վերջի այսքան անկախությունից ի վեր հենց հիմնական սխալը եւ նույնը կապված է նաեւ Արցախյան հիմնահարցի հետ, կանոնը նրանում, որ մենք մեզ իրավահաջորդ ոչ թե համարեցինք առաջին հանրապետության 18-20 թվի, այլ սովետական Հայաստանի եւ առաջացավ նաեւ Արցախյան ինքնորոշման հարց եւ առաջացավ նաեւ այսօր է սահմանների հարցը, որը անմիջականորեն կարծում եմ կապված է մեր անվտանգային համակարգի հետ։ Շնորհակալություն, պարոն Հարթանյան, դուք պատասխանեցիք նաև իմ երկրորդ հարցին, որը ես ցղելու էի ձեզ, եւ հնարավորություն տանք նաև այլ քաղաքական ուժերին, մյուսներին, պարոն Մկրչյան, ձեր քաղաքական ուժը ինչպես է տեսնում արտաքին քաղաքականությունը, ինչ արտաքին քաղաքականության վերաբերյալ ինչ տեսլական ունի ձեր քաղաքական ուժը, եւ հետո կլսենք նաև պարոն Գրիգորյանին։ Այն արտաքին քաղաքական ուղղությունը, որ մեր քաղաքական ուժը պատկերացնում է, դա հավասարակշռված, սոլիդ եւ վստահելի պարտների վարկագծով արտաքին քաղաքականությունն է։ Ես նաեւ օգտվելով առիթից ուզում եմ մի փոքր շատ կարճագադարձել մեր գործընկերոջը Ռուսաստանի Դաշնության եւ տարբերպես այլ գործընկերների փնտրտուկի հարցում։ Ես կարծում եմ բոլոր գերտերությունները, բոլոր զարգացած եւ ամուր երկրները նախընտրում են ունենալ բավական հավատարիմ եւ կարկապա, այսինքն հարաբերություններ առումով կարկապա գործընկերների, պարտներների, եւ այն ինչ մեր գործընկերը նշեց, հա, որ այստեղ կա նաեւ 102-րդ բազա Ռուսաստանի Դաշնության, բայց դա չի ապավում, կարծում եմ խնդիրը ընդհանրապես այս վերջի 3 տարվա 2018-ից հետո իրավիճակում է, երբ մեր արտաքին քաղաքական վեկտորը չի ունեցել հստակեցում եւ չի պահպանել իր գործընկերային սոլիդ հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, որի պատճառով հնարավոր է այո առաջացել են այն հակասությունները կամ այն թյուրըմբռնումները, որը Ռուսաստանի Դաշնությունը միգուցե ունեցել է Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ։ Այնինչ վերաբերում է Միացյալ Նահանգների Անկախստանի կամ Պարսկաստանի, ճիշտ ասած իմ մոտ մշտապես հարց է առաջացել, որ հավանաբար նաև մեր գործընկերը կբարձրաբանի, Թուրքիան լինելով ՆԱՏՕ-ի անդամ, այսինքն այն խոշոր բլոկի, արևմտյան բլոկի անդամ, եւ լինելով մեզ տեշնամի երկիր, ինչպես ենք մենք պատկերացնում այդ բլոկի անդամի մյուս գերիշխող երկրների հետ մեր հարաբերությունները, արդյոք դա ողջամիտ է։ Իրոք այս հարցի պատասխանը ես դեռ չեմ հասկացել։ Մյուսը նույն Իրանի հետ կապված հարցը, այսինքն Իրանը ավանդական, մենք ճանոթ ենք նրան, ինքը շատ ավանդապաշտ եւ ավանդական եւ կոնսերվատիվ երկիր է, եւ արդյոք կան մեխանիզմներ նույն ՆԱՏՕ-ի կամ արևմուտքի այդ հարավային Կովկասում լինելու պարագայում Իրանի հետ ունենալ
անձինս Հայաստանի Հանրապետություն ունենալ այնպիսի հարաբերություններ, որը չեն խատարի Հարավային Կովկասի անվտանգային համակարգը։ Հարցերի պատասխանները, ճիշտ ասած, ոչ հրապարակային եմ լսել, ոչ էլ այսպես պրիվատ զրույցներում, միգուցե այսօր այդ հնարավորությունը ընձեռվի և բոլորս լսենք այդ մասին։ Ես մնում եմ այն կարծիքին, որ Հարավային Կովկասում մեր գործընկերը և մեր սոլիդ գործընկերը, այդ թվում նաև մենք մեր կողմից պետք է լինենք սոլիդ գործընկեր, դա Ռուսաստանի Դաշնությունը, բայց դա բնավ չի խանգարում, որ մենք ունենանք հավասարակշռված արտաքին քաղաքականություն բոլոր խոշոր քաղաքացիների հետ, այդ թվում նաև Միացյալ Նահանգների հետ, նույն Ֆրանսիայի հետ, նույն Հնդկաստանի, Իրանի կամ Չինաստանի հետ։ Եվ այդտեղ այն տրանսպորտային հանգույցը, որ կարծում եմ մեր գործընկերը նաև հաստատի, այդ հյուսիս-հարավ տրանսպորտային այդ ճանապարհը, դա մեզ համար ռազմավարական նշանակության հարց է և դա կապովի նաև մեր երկրի դիրքավորումը նույն արտաքին հարաբերությունների քաղաքականության տիրույթում, ինչպես նաև տարածաշրջանային գործոն լինելու հարցում։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, տեսենք ձեզ։ Ներողություն, կխնդրեի հարցը կրկնեք, հա։ Ձեր քաղաքական ուժը, քաղաքական ուժի տեսլական արտաքին քաղաքականության վերաբերյալ։ Լավ, բարի։ Իմ գործընկերներին լսելով կուզենայի սկսել այդտեղից։ Նախ կուզենայի ֆիքսել մի փաստ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը կարելի ասել առասչապազանության չունի արդակին գործոս նախարարություն։ Նախարարը և տեղակալները հրաժարվում են, ու իշխանությունը, վարչապետը չի կարողանում, կենցաղային լեզվով ասենք, ավելի հանրամատչելի խոսենք, չի կարողանում գտնել, համոզել մեկին, ով կստանձնի արտգործ նախարարի պարտականությունը։ Սա այն տիպիկ գնահատականն է մեր իշխանությունների, թե ինչի են հասցրել մեր երկիրը, ինչի են հասցրել իրենց ժամանակի լժե կեղծ կարկախոսներով արտաքին քաղաքական, ինչի են հասցրել իրենց հաղթողական, չագերտավոր, ոչ մի թիզական և այլ և այլ հայրենասիրական, չագերտավոր հայրենասիրական կորում գոչումներով։ Նորից ասեմ, սա այն ցուցիչն է, որը նույնիսկ մեկնաբանելու կարիք էլ չկա, ես հայացքներից զգում եմ ներկաների, որ բոլորս էլ համակարծիք ենք, մտածում ենք նույն բանը, որ Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով Հայաստանի արդակին քաղաքականությունը ճախճախված վիճակում է։ Եվ երկրորդ այս իրավիճակում պատերազմից հետո հիմա ֆիքսում ենք, որ իմ գործընկերը ասեց, մենք դաշնակիցներ չունենք, պատերազմը ցույց տվեց, կուզենայի հիշեցնել, որ այս եզրահանգումը, զգուշացումը մենք արել ենք դեռևս 97 թվականին մեր Հանրապետության հիմնադիր նախագահի պատերազմ թե խաղաղություն վերլուծական հոդվածում, որ մեր դաշնակիցը մեկն է լինելու Ղարաբաղի հարցում, դա մեր արկածախնդրության մերժումն է, որը ցավոք սրտի չհասկացավ ներկա այս պահի գործող իշխանությունը։ Մեր դաշնակիցը ոչ մի թիզականության մերժումն է, որը ոչ չհասկացավ և գործող իշխանությունը, և նախորդ իշխանությունները։ Թանգարժեք ժամանակ ցկցկեցինք, պատերազմի հաղթական, ամենայն դեպս ճակատամարտի հաղթական ավարտից հետո չհասցրեց մեր պետությունը, մեր հասարակությունը հասնել խաղաղության դիվանագիտական ամրագրման պատերազմի արդյունքների, արդյունքում ունեցանք այս ողբալի 100-ոտ արդյունքը։ Եվ մենք, քանի որ ես քաղաքագետ չեմ, չեմ կարող իմ գործընկերների նման աշխարհի քարտեզով Չինաստանից հասնել մինչև Եվրոպա, ես տեղական կառույց եմ ներգրավում, ես գտնում եմ, որ արտաքին քաղաքականությունում մեր անելիկը հենց պատրանքների մերժումն է, պատմական իրավունքի հիման վրա հիմնված ենթադրությունների, ծրագրերի մերժումն է։ Տիպիկ օրինակ բերեմ, թեկնածուներից քվեարկող թեկնածուներից մեկը, չեմ հիշում ով է, կարկախոս է գրում, ընդրեք ինձ և կունենաք այսպիսի քարտեզ, չգիտեմ, Տիգրան Մեծի քարտեզն է, թե Վիլսոնի ներկայացրած քարտեզն է, ինչքան կարելի է ընդրաշավը իջեցնել, ծաղրել նման կենցաղային մակարդակի, ընդրեք ինձ և կունենաք այսպիսի քարտեզ։ Այդպիսի հասունությամբ քաղաքական միավորները այսօր պարտավորեն մեյդան են ընկել, կներեք օդարամութ բարի համար, մեյդան են ընկել և բղդորում են առանց այդ էլ բղդորված մեր ժողովրդի մտածելակերպը, հասարակական միտքը։ Մի բան էլ, մի արգումենտ էլ ասեմ, մեր դաշնակիցը այս իրավիճակում առաջնահերթ լինելու է ըստ մեզ մեր քաղաքական մտքի մեջ իրատեսության դոմինանտ դերի, առաջնակարգ դերի ապահովումը, իրատեսության, ոչ թե պատրանքների, ոչ թե
նախորդ տարերից ցանկությունների մի շարան մեջտեղ բերելու, այլ իրատեսությունը մեր ուժերի ներածին չափով, մեր հնարավորություններով, իսկ դա եղել է երրորդ հանրապետության հիմնադրման ագունքներում այդ արժեհամակարգը, այդ արժեհամակարգի վերականգնումը։ Շնորհակալություն։ Պարոն Հարթանյան, կարևորագույն խնդիրը երկրի տնտեսությունը ճգնաժամից դուրս բերելու քայլերը։ Ինչպիսին է Հայաստանի տնտեսության զարգացման հեռանկարները, ինչ առաջարկում ձեր քաղաքական ուժը։ Շնորհակալություն, եթե կարելի ուղղակի կարճ առաջադառնամ գործընկերոջս։ Մենք դեռ հնարավորություն կունենանք հարցաղելու որևէ քաղաքական ուղի։ Ուղղակի հարց եղավ, շատ կարճ է, կոնկրետ հարցեր եղան, ես կփորձեմ կարճ ժամանակում առաջադառնալ։ Մի հարցը վերաբերում է նրան, թե ինչպես ենք մենք տեսնում Հայաստանի անվտանգությունը, երբ օրինակ Ամերիկայի հետ դաշնակցելուց Ամերիկան գտնում է մի կառուցում ՆԱՏՕ-ում, որտեղ կա նաև Թուրքիա, ՆԱՏՕ-ում կա նաև օրինակ Հունաստան, որոնք Թուրքիայի հետ նույն կառույցի անդամ են, բայց ամենևին դա չի խանգարում եւ ունեն, գիտենք ինչ հարաբերություններ ունեն Հունաստանը եւ Թուրքիան, բայց դա ամենևին չի խանգարում այդ նույն կառույցում գտնվելուց ամեն մեկ իր շահը պաշտպանելու եւ Ամերիկայի որպես Հունաստանին ինչ որ ինչու՞ չէ նաեւ մեծ դաշնակից հանդես գալու համար եւ մյուս կողմից կարող եմ Իսրայելի օրինակը բերել, որ Ամերիկային դաշնակից է ինքը, ինքը ՆԱՏՕ-ում չի գտնվում, բայց նորից իր անվտանգության համակարգերի ապահովման եւ շատ ծեր դաշնակցային հարաբերություններ ունեն Ամերիկայի հետ եւ հակառակ կողմից կանք Ռուսաստան ու Թուրքիան նույն կառույցում, այսինքն ՆԱՏՕ-ում չեն գտնվում, բայց մենք տեսնում ենք, թե ինչպեսի չերմ եւ ի վնաս նաեւ մեր շահերի հարաբերություններ ունեն, ունեցել են եւ վերջին, ինչպես ասացի, նոյեմբերի 9-ից հետո տեսնում ենք, թե ոնց է շարունակվում եւ ամենևին սա, այսինքն ընդհանրացնելով միտքս, կուզենայի նշել, որ սա ամենևին չի նշանակում, որ մենք առաջարկում ենք օրինակ մտնել ՆԱՏՕ կամ այլ ձևաչափով, մենք ուղղակի առաջարկում ենք Ամերիկայի հետ ունենալ ոչ ՆԱՏՕ անդամ դաշնակցային հարաբերություններ եւ այս ուղությամբ կատարել հստակ քայլեր եւ մեր բանակի արդիականացման ուղությամբ եւ մեր արտաքին ճիշտ դիրքավորման ուղությամբ, նույնը վերաբերում է Պարսկաստանին, Պարսկաստանին Հայաստանի Պարսկաստանի համար այս պայն հյուսիս հարավ այս ճանապարհի վրա գտնվելով շատ մեծ հետաքրքրություն է ներկայացնում եւ ամենևին չքանդելով, հա, ինչ արտահայտությունը, որում Պարսկաստանն է գտնվում, մենք ասում ենք, մենք ձեր համար շատ կարևոր նշանակություն եւ դիրք ունեցող երկիր ենք եւ դուք մեր անմիջական հարևաններն եք եւ նաեւ Պարսկաստանի համար Հայաստանի նշանակությունը այնքան է մեծ նրանով, որ Պարսկաստանի ուրեմն հյուսիսային մասում մեծ խտությամբ ադրբեջանական, այսպես ադրբատնախին ադրբատականի մասում մեծ քանակի ադրբեջանցիներ ունենալով, Պարսկաստանի ոչ մի դեպքում ծերընդու չի այս Սյունիքի միջանցքի գոյությունը, որը ավելի հաստոնակ վտանգ իրենց վրա կախի, այսինքն մենք ոչ թե ակնկալում ենք երկրներից, որպիսի մեզ ուղակի, հա, ժողովրդի լեզու ասած, մեր սիրուն աչքերի համար դաշնակից լինեն, այլ մենք պետք է հասկանանք, մենք ինչ կարող ենք տալ եւ որ երկրի համար մենք ինչ կարեւորություն ունենք եւ ըստ այդ եմ կառուցենք մեր դաշնակցային շահերը։ Եվ ասած ամենևին չի նշանակում, որ շատերի մոտ կա թյուրը բռնում, որ օրինակ ազգային ժողովրդավարական բևեռը առաջարկում է իր կապերը խզել Ռուսաստանի հետ, մենք ասում ենք ոչ թե դաշնակցի հետ պետք է ունենալ վասալային հարաբերություններ, այսինքն մեզ դիտարկեն որպես վասալ, այլ կարելի ունենալ շատ նորմալ դաշնակցային համաժեք հարաբերություններ, ինչ է իրենից ներկայացնում դաշնակիցը, երբ դու տալիս ես մի բան եւ քո դաշնակիցը քեզ տալիս է այլ բան, ոչ թե միշտ դու ես տալիս եւ հակառակը չես տանում ոչ մի բան։ Սա, եթե հարցեր ուղղակի ինչքանով փորձեցի հիշել անդրադառնալ, հիմա կփորձեմ ձեր հարցին պատասխանել։ Մեր տնտեսական ուրեմն կայունությունը եւ տնտեսության հետագա տարիների զարգացումը նորից անմիջականորեն կախված է նրա հետ, թե մենք ինչ արտաքին հարաբերություններ կվարենք եւ որից անմիջականորեն կախված է, թե Հայաստանում ինչ ուղղությամբ ինչ ներդրումներ տեղի կունենան, տնտեսության որ ուղղությունները կսկսեն ավելի զարգանալ եւ այլն։ Դա ես մասին խոսեցինք, չեմ ուզենա նորից շատ առադառնամ հյուսիս հարավի կարեւորության, կարծում եմ այս հարցով մենք բոլոր գործընկերներս համամիտ էին, որ հյուսիս հարավը դա այն բրկողակը կարող է լինել Հայաստանի համար, որը Հայաստանին ուղղակի շրջափակումից դուրս կբերի եւ մենք կունենանք ակտիվացող տնտեսություն իր բոլոր ենթա ճյուղերով եւ ենթա կոմպոնենտներով։ Մյուսը Հայաստանի ինֆորմացիոն տեխնոլոգիաների վրա հիմնված արդիականացված տնտեսությունն է եւ Հայաստանում, ինչպես նշեցի, լինելով նաեւ ոլորտի մասնագետ, շատ մեծ պոտենցիալ կա, մեծ եւ խոշոր
ընկերություններ Հայաստան հրավիրելու համար, խոսքը վերաբերում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտների ընկերության, որոնք ամեն մեկը Հայաստանում օրինակ 2 կամ 3000-ի մոտ աշխատողներ կբերեն եւ արհեստական բանականության մեխանիկական ուսուցման հայ ուղղությունները, որոնք այսօր աշխարհում վճարվող եւ պահանջված ուղղություններ են Հայաստանում, այս ուղղությամբ դպրոցներից սկսած մինչեւ համալսարանների վերջացնելը պետք է մասնակիցների պատրաստման process-ում լինի եւ մյուսը, որը կարծում եմ շատ կարևոր է մեզ համար, դա գյուղատնտեսությունն է, մենք պետք է մաքսիմալ մեր կախվածությունը գյուղատնտեսական եւ այլ մթերքների մասով քչացնենք մեր հարևաններից, սրա մեջ վատբան չկա, բայց վատբան կա, որ Հայաստանում մենք մինչև հիմա Թուրքիայից օրինակ կարող ենք օլիկներ մուծենք եւ այլն, այսինքն գյուղատնտեսություն, տեղեկատվական տեխնոլոգիաներ եւ երրորդ ուղությունը, որը եւ մեր մարզի պարագայում եւ ընդհանրապես Հայաստանի համար կարծում եմ կարող է նաեւ կարեւոր լինել, դա զբոսաշրջությունն է, որի մասին կարծում եմ շատ է խոսվել եւ այստեղ նորից կախված է, թե մենք ինչքանով անվտանգ կներկայանանք աշխարհին եւ ինչքանով գրավիչ կլինենք աշխարհի համար։ Հիմնականում սրանք են, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, երկրի տնտեսությունը ճգնաժամից դուրս բերելու համար ինչ առաջարկում ձեր քաղաքական ուժը խնդրեմ։ Գիտեք, իմ գործընկերոջ խոսքը լսելուց տպավորություն է ստացվում, որ մեր երկրում արդարոց ոչինչ տեղի չի ունեցել, հանդարտ պայմաններում մենք գնում ենք հեշտական ընդրությունների, ազգային ժողովի ընդրությունների եւ ներգրավում ենք մեր տնտեսական, գուցե հաջորդի նաեւ սոցիալական, մնացած այլ ծրագրեր, գյուղատնտեսություն, գյուղատնտեսական մտերմների արդարադրություն եւ այլն։ Ստիպված եմ նորից արձանագրելու, որ պատկերավոր ասեմ, կրկնեմ Տեր Պետրոսյանի միտքը, երկրում հրդեհ է, զոհեր ենք տվել, տարածքներ ենք տվել, այրուն է հեղվել, ընդ որում իշխանությունների վարած անհերատես քաղաքականության հետևանքով, ընդ որում իշխանության առաջնային դեմքերի արկածախնդրական հայտարարությունների պատճառով, սկսած Արցախը Հայաստան է եւ վերջ, այսինքն ձեռնոց ներելով միջազգային հանրությանը, եւ հիմա ուզում ենք տնտեսական բնույթի, չգիտեմ, մեր առաջարկությունները ներգրավել, մեր առաջարկությունը մեկն է՝ կանգնեցնել այս կահավիժումը, մերժել գործող իշխանությանը իր ամբողջ ռեսուրսներով, իր կարկախոսներով, ծրագրերով եւ այլը, դատարեցնել շատ վտանգավոր զարգացումը մեր հասարակության թշնամացման ու բևեռացման, պատկերավոր ասած հանգցնել հրդեհը եւ ժամանակը գա տնտեսական ծրագրեր ներգրավելու, սկսած գյուղատնտեսությունից մինչեւ, չգիտեմ, ռազմական արդյունաբերություն։ Մեր այս պահի առաջարկը սա է։ Շնորհակալություն, պարոն Մկրչյան, ձեր տեսնականը։ Շնորհակալություն տեսակետներ արտահայտելու համար։ Դժվար է չհամաձայնվել, որ այս երկրում այն միջակայքը, որ առաջնահերթ է դնում այս պահին արժանապատիվ կառավարության, նամանտակության հարցերն են։ Բայց այնուամենայնիվ ապրել է պետք, եւ առաջի խնդիրներից մեկը, որ մեր Դաշինքը իր առջև դրել է, դա քնաճի հստակ կանգնեցումն է, որովհետեւ լուրջ սոցիալական խնդիրների արտեմ բերում։ Մարդիկ նույնիսկ վարկերով արդեն հնարավորություն չունեն իրենց հարցերը կարգավորելու։ Այո, գյուղատնտեսության ոլորտը միանշանակ պետք է եւ նախարարության մակարդակով վերականգնել, ուշադիր լինել ընդհանրապես գյուղատնտեսական արդադրանքին։ Այո, մեր կախվածությունը ներմուծումից հստակ կանգնեցնել։ Գիտեք, այստեղ նաև շատ կարևոր է նաև վերհիշել 97 եւ 2008 թվականների մեր տնտեսական հաջողությունները, որ ունեցել ենք, եւ հաշվի առնելով այդ ամենը, ես կարծում եմ, որ այն ոլորտները, որոնք հաջողություններ են արձանագրել այդ թվերին, նույն Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ կհաջողվի պահպանել այն, ինչ եղել է այդ ժամանակ եւ մինչեւ դեռևս հիմա եթե պահպանվել է, եթե ոչ, ապա նորից կրկնել նույն հաջողությունը եւ Հայաստանի Հանրապետությունը դարձնել մեր տարածաշրջանում այն մրցունակ տարածքներից մեկը, որ այն ժամանակ բավական հայտնի էր, որին անդրադառնում էին նաեւ միջազգային կառույցներ, այդ թվում նաեւ համաշխարհային բանկ եւ այլ կառույցներ։ Ես կարծում եմ, Ռոբերտ Քոչարյանի կառավարչական ունակությունները ճգնաժամից դուրս բերելու երկիրը այդ հարցերին լիարժեք պատասխաններ կտան առաջիկայում։ Իհարկե, բայց ամենաառաջնահերթը, որ առաջի 1 տարում մենք պետք է դա անենք, դա անվտանգային խնդիրներն են, այն արժանապատիվ կեցվածքն է, որ մենք այս պահին չունենք,
եւ մեր շատ սպյուրքահայ բարեկամներ, հարազատներ անհանգստացած են այդ խնդրով, որ ինչու պետք է օրինակ Ադրբեջանի նախագահ Ալիևը նման վարկագիծ դրսևորի մեր երկրի նկատմամբ, որը բոլորիս համար լուրջ խնդիր է։ Կարծում եմ, այո, այն ներդրումները, այն կապերը, որ ունի նաև Ռոբերտ Քոչարյանը, կծառայեն իսպես Հայաստանի նոր զարգացող արդեն հանրապետությանը։ Շնորհակալություն, կարծում եմ, որ բոլորդ կհամաձայնեք, որ տարածքային սոցիալ-տնտեսական զարգացման անհամաչափությունները խոչընդոտում են երկրի ներքին սոցիալական եւ տնտեսական կայունության եւ նույնիսկ անվտանգությանը, նպաստելով մարզերից եւ համայնքներից բնակչության արտահոսքին։ Ուստի կարեւոր է տարածքային զարգացման անհամաչափությունների հաղթահարումը, տարածքային համաչափ զարգացումը եւ դրան ուղված նպատակային քաղաքականության իրականացումը։ Պարոն Հարթենյան, ինչպիսին են ձեր առաջարկները։ Շնորհակալություն նորից ստիպված լինելով մի փոքր արձագանքել իմ մյուս գործընկերոջ դիտարկմանը, այո, ոչ մեկ չի ասում, որ երկրում հրդեհ չկա, եւ մենք հստակ ասում ենք, որ կա հրդեհ, եւ ասում ենք հրդեհի պատճառները եւ հրդեհի սկսման սկիզբը, եւ մենք չենք կարծում, որ անձերի փոփոխությամբ, բայց ոչ արտահայտությունների փոփոխությամբ, այսինքն Նիկոլ Փաշինյանին փոխարինելով ինչ որ այլ անձով եւ նույն համակարգը պահելով այդ հրդեհը կմարի, այդ հրդեհը մաքսիմում կարող է մի քիչ ավելի հանդարտանալ, հետո նորից վերսկսվել։ Եվ ես չեմ կարծում, որ կոնկրետ ծեր քաղաքական ուժը այս հրդեհի մեջ, այս հրդեհի պրանքման եւ այսօրվա մեր այս վիճակի մեջ, որում ունենք, մասնակցություն չունի։ Դուք ուղղակի դիտարկում եք կողքից, որ կա հրդեհ եւ ծեր ասած այն պահը, որ մի հոգի եկավ, այս հրդեհը պրանքվեց, ես համաձայն եմ, որ այդ մի հոգին շատ մեծ, խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է, շատ մեծ դերակատարություն ունի այս հրդեհի պրանքման մեջ, բայց ես չեմ առանձնացնում իրեն ընդհանուր համակարգից, ես դիտարկում եմ այն, որ համակարգը 91 թվականից սկսած ամեն ինչ արել է եւ մի մասը միտումնավոր, մի մասը ոչ միտումնավոր, որ մենք այսօր կայինք այնպիսի վիճակի, որ այս հրդեհը պրանքվեր, եւ մենք առաջարկում ենք կոնկրետ փոփոխություններ, մենք առաջարկում ենք արտաքին քաղաքական փոփոխություններ, արտաքին քաղաքականության փոփոխություններ, որպիսի հրդեհը ոչ միայն մարենք, այլ բալանսավորենք եւ նոր հրդեհների կներեք բրանկում թույլ չտանք։ Հրդեհի գոյության հետ կարծում եմ Հայաստանում չկա մի մարդ, որ այս վիճակը չփնութագրի որպես հրդեհ, որպես ճգնաժամ, որպես ահագնացող ճգնաժամ, եւ ես եւ մեր քաղաքական ուժը չի կարծում, որ այս ընտրություններով եւ ընտրություններին հաջորդող շատ կարճ ժամանակում այս հրդեհը մարվելու է, մեր կանխատեսումը մի փոքր այլ են։ Անդրադառնալով ձեր հարցին, նորից տեղափոխվելով այլ դաշտ, մեր մարզի հետ կապված կան մի քանի ուղություններ Գյումրի քաղաքի հետ, կոնկրետ Գյումրի քաղաքի հետ առանձնացող ուղություններից երկուսի մասին խոսեցի, տեղեկատվական տեխնոլոգիաների վրա հիմնված նոր ձեռնարկությունների եւ ընկերությունների բացումը եւ քաղաքի զբոսաշրջային կոլորիտային այս միջավայրը օգտագործելով աշխարհին ավելի գրավիչ դառնալ եւ նոր հոսքեր ներգրավելու, եւ մյուսը կարծում եմ ազատ տնտեսական գոտու մոդելով ինչ որ համակարգ ստեղծելն է մեր Շիրակի մարզում, նորից օգտագործելով մարզի դիրքը, որ կապող փաստորեն այդ հյուսիսարավ ճանապարհի վրա ընկնում եւ դեպի Վրաստան եւ դեպի Եվրոպա գնացող ճանապարհի վրա ընկնում, այսինքն ներկայումս էլ այդ ծրագրի մասին իհարկե խոսվում է, դեռ խոսում է երկար ժամանակ առաջվանից, որ Հայաստանում փաստորեն երկու կոտի պետք է լինեն ազատ տնտեսական կոտի հյուսայինում եւ հարավայինում Պարսկաստանի կողմից եկող։ Այստեղ նորից ինչքան էլ փորձենք առանձնանալ այս ամենից, ամենից գնում ենք նրան, որ ազատ տնտեսական կոտի եւ նոր ներդրումներ ունենալու համար մենք պետք է ունենանք ապահով անվտանգային համակարգ եւ պետք է ունենանք ազատություն, որ ցանկացած երկրում պետք է լինի նորմալ արտադրություն, դատական համակարգ, որ մենք գրավիչ դառնանք ներդողների համար։ Մեր մարզը կոնկրետ ունի այդ գրավչությունը, ունի բարենպաստ աշխարհակահաղական դիրք, ունի աշխատող ժողովուրդ Փարքաստո, եւ մենք կոնկրետ մեր մարզի կամ մեր քաղաքի հետ կապված այս աղետի գոտի հասկացության վերացումը բնականաբար չեն կապում միայն տնակների վերացման հետ, մենք սրան վերաբերում ենք այնպես, որ այն ողջ ենթակառուցվածքը, որը Գյումրին կամ Շիրակի մարզում ուներ մինչեւ երկրաշարժը, մինչեւ դա չվերականգնվի, մենք չենք կարող ասել, որ մենք այս աղետի գոտուց դուրս ենք եկել։ Ամեն դեպքում համայնքների համաչափ զարգացման համար ինչ առաջարկներ ունեք։ Համայնքների այս ուղղությամբ կարող եմ մի
քանի օրինակ վերել, օրինակ մեր հարևան Վրաստանում, օրինակ եմ ասում, ազգային ժողովը Թբիլիսիից տեղափոխվել է Քութայիսի, եւ սա շատ մեծ ակտիվություն է տվել իր բոլոր հետևանքներով։ Կարծում եմ Հայաստանում այսօր մենք գնում ենք դեպի քաղաքպետության մոդելին, երբ ամեն ինչ կենտրոնացված Երևանում, պետք է ուղղակի կատարել ապակենտրոնացում եւ դա ոչ միայն կարող են լինել օրինակ պետական հիմնարկները կամ ձեռնարկությունները, այլ դա կարող են լինել ընդհանրապես մարզերում կամ առավել եւս ամանա պահ համայնքներում այնպիսի հարկային եւ մաքսային քաղաքականության ստեղծումը, որ ավելի բարենպաստ եւ ավելի գրավիչ դարձնի տվյալ համայնքում կորցնելություն ծավալելու համար։ Սա առաջնային խնդիր կարող է լինել։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, տարածքային զարգացման անհամաչափությունների հաղթարում ինչպես է պատկերացնում ձեր քաղաքական ուժը։ Գիտեք ինչ, այս հանդիպումը, հաղորդումը ստիպում է, որ կրկնեմ, նմանվում է մի բանավեճի, որը ոչ հարիր էր համեմատաբար այլ պայմաններում, հանդարտ պայմաններում քաղաքական բանավեճի, մասնավորաբար ընդրաշավի։ Եթե մենք տրամաբանությունից, այս ընտանուր իրավիճակային տրամաբանությունից չեղվում ենք, հավատացեք, մեր խոսքը ծանրալի կլնի անկամ մեզ լսողների, դիտողների համար, ես ամենայն դեպս այդ կարծիքին եմ։ Ու չէի ուզենա այս իրավիճակի չեղվել, վերջին հաշվով մենք հավաքվել ենք մեր ընդրողներին մեր տեսակետները բացադրելու, ըստ այդմ համակրանք շահելու, քվեներ ակնկալելու, չէ՞, այլապես մենք այստեղ ժամանցի համար չէ, որ հավաքվել ենք։ Ու քանի որ քիչ-քիչ վախենում եմ, որ ժամանակը չհերիկի, քիչ-քիչ ոնց որ թե մեր խոսակցությունը մոդենում է իրավիճակին, ես կուզենայի իմ Հարտենյան, հա ձեր ազգանունը, անարձագանք չթողնել բնականաբար, հրդեհը սկսվել է, թույլ ենք տվել 91-ից, այսինքն 91-ի ժառանգած, պարտադրված մեզ պատերազմի մեջ ներքաշել, այդ գոյամարդի միջով դուրս գալ ամրագրված արդյունքներով, հաղթանակով, տարածքների ազատագրումով, անվտանգության ապահովման, բարձրախաղաղության, եթե դուք դա համեմատում եք այս իրավիճակի հետ, այս հրդեհի հետ, ապա կներեք, մենք այդ զրուցակիցները չենք, որ մեր ընտանուր դատողությունները լսեն եւ հետեւություն անեն։ 91 թվականի հրդեհը համեմատել պարտության, տարածքային կորուստների եւ անմեղ չհիմնավորված զոհեր, հազարներով զոհեր տալու հետ, կներեք, սա մի քիչ արդեն ամենայն դեպս մեր ընտանուր բանավեճը չի տեղավորվի տրամաբանության մեջ։ Տարածքների համաչափ զարգացումը, դա նորից ծրագրային դրույթների, այն հերթական դրույթների սպեկն է, կարող եք ամեն մի հարցի վերաբերյալ շարադրանքի բավական երկարաշունչ արդասանություն ասել, կամ մեր նախընտրական բուկլետը բերել ու տբաժիններ առանձնացված ու դնել, ընթերցել կամ անգիր անել, սերդաց արդասանել։ Ձեր առաջարկները։ Չէ, ես համառորեն, իմ համառությունն էլ երևի կբավարարի, համառորեն չեմ ուզենա, որ մեր զրույցի թեման ուշադրությունը ներկա իրավիճակի շեղենք տեսական բնույթի դատողություններով, որ ծրագրային, իհարկե մեր պետությունը ունի բազում խնդիրներ, առավել եւս հիմա ունենալու է, եւ տնտեսական բնույթի, եւ շատ արժեկավոր, երևի ավելի արժեկավոր, քան տնտեսական, սոցիալական այդ ինֆրաստրուկտուրաների, դա բարեհոգեբանական այս ընկճախտից ժողովրդին դուրս բերելն է, այս ապաթիայի վիճակից։ Սա կներեք, 5000 հայտարարված 5000 զոհերի զոհ ունենալու հետևանքները դեմոգրաֆիական, նաև պատերազմի տնտեսական, մենք դեռ ճաշակելու ենք այդ դառնությունը։ Այդ հետևանքները տարիներ շարունակ գուցե տասնամյակով դեռ հաղթահարելու խնդիր են ունենալու մեր այս նվազ սագավ ռեսուրսներով, բայց այս իրավիճակի առաջնահերթ քայլերը մենք պարտավոր ենք գիտակցված անելու, ցավոք սրտի ականատեսնենք հագարագին հայոյանքների տեղատարապ կոճեր, անբնական, նույնիսկ լավ չեմ ուզում նույնիսկ հիշել կամ արդաբերել այդ բացականությունները, նորից կարևոր են, որ իրավիճակի հրդեհի հանգցնելու պարագան առաջնահերթ է։ Եթե սա մնում է կիսատ կամ մնում է բաժակաճարերի, ցանկությունների ոլորտից, ապա ցանկացած ձեռնարկ, ցանկացած գրված ծրագրային հիմնադրույթ իր այդ գեղեցիկ բարակապակցություններով, դա դատապարտված է մնալու թղթի կտոր։ Շնորհակալություն, պարոն Մկրչյան, ձեր տեսակետը։
Թերևս ես 3 կետ առանձնացնեմ, քանի որ այն ամենայնիվ դա ես համաձայն եմ, որ ավելի դինամիկ եւ ավելի կորժնական միգուցե քննարկումը ավելի հետաքրքիր կլիներ նաեւ մեր ընտրողների համար, բայց ես առանձնացնեմ 3 կետ, հա։ Դա սահմանամերձ համայնքների անվտանգական եւ տնտեսական համակարգերի շատ արագ ուշադրությունն է, մասնավորապես սահմանամերձ ես ի նկատին եմ եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի սահմաններում, այսինքն այդտեղ ստեղծել աշխատատեղեր, եթե չկան խնդիրներ, սոցիալական խնդիրները կարգավորել եւ անշուշտ համար մեկ խնդիրը անվտանգային համակարգը բերել շատ բարձր մակարդակի։ Երկրորդը խոշորացված համայնքները, որը վերջի տարի, վերջի նախորդ 4 տարիների ընթացքում մենք ունենք, եթե չեմ սխալվում, միգուցե վերանայման կարիք լինեն եւ այդ խոշորացված համայնքների համակարգը նորից հետ վերադառնա ավելի ինքնուրույն համայնքների կառավարման, եւ երրորդ ուղությունը, որ նորից շատ կարեւոր է, քանի որ մեր շատ համայնքներ, նույնիսկ նաև Գյումրին կամ Գյումրու նման այլ խոշոր քաղաքներ, բուժկենտրոնների, արդիական բուժկենտրոնների եւ արդիական զարգացած բուժկենտրոնների կարիք ունեն, թերևս մեր դաշինքը պետք է իր ուշադրությունը բերի այդ խնդիրի վրա։ Չնայած անշուշտ քննարկումը ավելի դինամիկ կլիներ, եթե մենք այլ ֆորմատով շարունակեինք, բայց այնուամենայնիվ այս 3 շեշտադրումը մեր դաշինքը իր առջև դրել է որպես առաջնահերթ խնդիր։ Շնորհակալություն, այժմ հարգելի բանախոսներ, ունեք մեկ հարցի հնարավորություն հղելու որևէ քաղաքական ուժի։ Այստեղ ներկա, խնդրեմ, սկսենք ցեզնից, պարոն Հարթանյան։ Կարելի է հարցուղել երկու կողմն էլ պատկամ, ոնց լավ թուկեք ֆորմատը որոշելու, շնորհակալություն։ Այս հարցը կուղեի իմ կոնգրեսի գործընկերոջը, կուզենայի ցեզանից լսել ձեր քաղաքական ուժի տեսլականը կապված սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիայի հետ, արդյոք ձեզ համար այն ճարտարապետությունը, որը հիմա Հայաստանին Ռուսաստանի կողմից պարտադրվում է ընդունել, եթե ոչ, եւ ինչու տեղից չունեցավ Լևոն Տեր-Պետրոսյանի այն հոդվացի կանխատեսումը տարածքներ խաղաղության դիմաց, երբ Հայաստանը փաստորեն պատերազմում տարածքների մի մասը կորցրեց, մի մասը առանց կրակոց այս հրդեհի կարկառուն ներկայացուցիչ Նիկոլ Փաշինյանը զիջեց, առանց որևէ կրակոց, եւ մենք դեռ շարունակում ենք ենթարկվել այն ճնշումներին եւ այն ագրեսիային, որը մեզ Սյունիքի միջանցքի պարտադրում, սահմանների դեմարկացիայի դելիմիտացիայի պարտադրում, ինչու այդ խաղաղությունը ըստ ձեր առաջնորդի կանխատեսման տեղի չունեցավ այս ամենը անելուց հետո։ Շնորհակալություն։ Սկսեմ ձեր հարցի վերջից։ Ինչու տեղի չունեցավ ձեր կնահատական վերնագիր կնահատականը տեղին չէ տարածքներ խաղաղության դիմաց նման բարակավակություն Հայազգային կոնգրեսում ոչ ոք չի արդահայտել, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից։ Եթե կունենաք ապացույցը դրա, կարող եք հրապարակել հենց վաղը։ Երկրորդ, թե ինչու տեղի չունեցավ մեր նախագահի զգուշացումը, հորդորը արժանապատիվ խաղաղության հասնելու, տեղի չունենալու մեղքը իշխանությանն է, հարցը ճիշտ կլներ ուղղել իշխանության, ցավոք սրտի իշխանության ներկայացուցիչը այսօր բացակայում է։ Այդ հարցը մեզ հասցեագրված չէ իշխանության փոխարեն պատասխանելու։ Եվ երկրորդը, սկզբի հարցևորներ կներեք, սահմանների սահմանազդման սահմանազդման հարցը, դա Տեր-Պետրոսյանը մի շաբաթ առաջ կարծեմ հստակ ասել է, մենք պարտավոր ենք եւս մեկ անգամ հնչեցնելու, դա նորմալ process է բոլոր նորմալ երկրների համար, այդ թվում նաեւ այս իրավիճակում, եթե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանագծման աշխատանքներ են տեղի ունենում, դա բնական process է, որը պետք է արվել շատ ավելի վաղ։ Սովետական միության փլուզումից հետո Հայկական Հանրապետությունները անդամագրվել են ՄԱԿ-ին եւ այդ սահմանազատման աշխատանքները, եւ հայ վրացական եւ հայ ադրբեջանական, դա պետք է վաղուց տեղի ունենար ըստ մեզ, թեպետ
ասենք որ խնդիրներ կան եւ հայ վրացական բավրայի այդ պատմությունը մենք տեղացիներ ենք գիտենք 80 հեկտարի վիճելի հարց կար վրացիների հետ կաված իսկ Ղարաբաղի հիմնախնդրով պայմանավորված առավել եւս ներկա այս պարտությունից հետո այդ համանացման աշխատանքները դուք ասում եք ռուսների պարտադրանքով չգիտեմ ինչով ես հասկանում եմ ձեր ես հասկանում եմ առաջի անգամը չեմ լսում առնչվում Բևերի այդ քաղաքական դիրքորոշում արդահայտողներին առաջ անգամը չէ որ լսում եմ հասկանում եմ հագարուսականության այդ տենդենսը կներեք այդ ջիղը թույլ տվեք կարելի է չընդադել դուք որ խոսում եք ես լսում եմ կներեք ուղղակի ասում եք հագարուսականությունն եւ ասում եք այն համանազատումը մեզ համար որը հիմա դուք ասում եք համանազատումը ռուսների պարտադրանքով է ես այդ ինֆորմացիան չունեմ այդ տեղեկությունը չունեմ Լավրովի հայտարարությունները եթե դուք դա այդպես գտնում եք հարցը ուղղեք ռուսներին Լավրովին չգիտեմ ում ամենայնիվս ոչ կոնգրեսին է գտնվելու է ձեր հագարուսական այդ հասկանում ենք որ Հայաստանը կենտրոնությունը Հայաստանում այդպես էլ իր դիշկերը չի կարողանում ամրապնդել ի շնորհիվ այն քաղաքական ուժերի միավորների, որոնք օտի մեջ պայի թելադրանքով զգալով պահանջարկված քննադատությունը, թիրախի ընդրությունը ինչ շահ է ապահովելու ըստ այդմ դիրքավորվել եւ ըստ այդմ ակնկալել աջակցություն գուցե քաղաքական, բարոյական, գուցե նաեւ ոչ բարոյական այլ կարգի Առաջի տարին չի, առաջի անգամը չի, ես չէի ուզենա ծանրաբեռնել յետևը եւ հիշել անցած տարիների ձեր բևերի առաջնորդների գործնեության դիրքորոշումների եւ դիրքորոշումների փաստագրումը հաստատ նույն ռուսական ճարտարապետության մեջ է, ինչքան էլ Նիկոլ Փաշինյանին մեղադրեն ռուսների հետ հարաբերությունը խզելու մեջ, միգուցե եւ բոլոր 4 հա նախորդ ղեկավարների հարաբերություններում փոփոխություններ եղել են եւ Նիկոլ Փաշինյանի մոտ եւս, բայց նա ոչ հապկից դուրս եկա ոչ Եվրասիական միությունից, այսինքն ես չեմ կարծում, որ մենք քաղաքական վեկտորի փոփոխություն Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո մեծ առումով ունեցել ենք եւ մենք շարունակել ենք գտնվել այն ճարտարապետության մեջ, որի մասին դուք խոսում եք եւ հասել ենք այն օրվան, որում կանք։ Եթե մենք ասում ենք, որ այս նույն հիմա որ ասում եք Լավրովի պլան 2 եւ նույն համանազատում Հայաստանին դարձնի ավելի խոցելի, դա չի նշանակում, որ մենք հակառուս ենք։ Մենք ուզում ենք Հայաստանի անվտանգություն տեսնել։ Եթե այսօր Ռուսաստանն է այդ պարտադրանքը տնում, ասում ենք Ռուսաստանին։ Եթե Ամերիկան մեզ պարտադրեր նման սահմաններով սահմանազատում ունել, մենք նույնը կասենք Ամերիկային, հաստատ հասկացեք այդ առումով։ Ռուսները կարող են փոքր շարունակել։ Հաջորդ անգամ քաղաքավարի չեմ լսի, ես այդքան ժամանակ չունեմ։ Պարոն Հարտնյան, պարոնայ խնդրում եմ Ուղղակի ենքան իրար ամերսպես հաջախագի նախ ճշտենք Լավրովի պլանը դա ռուսական պլան չի դա Լավրովի անձնական պլանը չի ռուսաստանի իշխանության պլանը չի դա իհարկե Մինսկի խմբի համանախագահներով համաձայնեցված մի քանի անգամ հայտարարություններով ֆիքսված ու հրճակված հերթական առաջարկն է որը պայմանականորեն է ստացել Լավրովի պլան անունը դա ռուսական պլան չի դա այլապես Եակը Մինսկի խմբի մյուս երկու համանախագահները շատ արագ օպերատիվ կընդվզեին եւ կամ հագա փաստարներով հանդես կգային։ Սա իմ անձնական դիտարկումը, գուցե ես չգիտեմ նման պարզունակ բաներ բացադրելու կարիքը պետք է որ կոնե հիմա չունենային 30 տարի անց։ Երկրորդ այդ հագա ռուսականության եւ այլ դուք հանգարց ձեր մտքով չանցնի, որ հայազգային կոնգրեսը ռուսամեդության էլի հիշեցնեմ։ Բեդուցյան խնդիր չի ունեցել հայազգային կոնգրեսը երբևէ։ Հայաստանը կենտրոնությունն է մեր արժեհամակարգի առանցքը։ Մեր ուժերի հնարավորությունների չափով մեր խնդիրները լուծելը, դա միայն մեր հրճագումը չի, դա նաև մեր քաղաքական ուժի կենսագրության սկսած 1991 այդ ծեր հիշած թվականը, թե այդ 89 թվականից սկսած մենք առաջնորդվել ենք դրանով։ Եվ որբիսի այդ տպավորությունը չեղնի, որ Հայազգային կոնգրեսը ռուսականության, հագարուսականության, Ամերիկայի ցավը տանեք կամ ռուսների ցավը տանեք, կներեք այդ կենցաղային տերմինի համար, որովհետև դրա մեջ մենք հանիրավի չմեղադրվենք, ասենք որ Տեր Պետրոսյանի իշխանության տարիներին Հայաստանի տարածքում համադրվել է արևմուտքի եւ Ռուսաստանի շահերը։ Եթե հարցեր կարաճանան, շատ բավական ընդարձակ կարելի է փակագծեր բացել։ Այս իշխանությունների տարիներին նաեւ
ոչ մի թիզական, հայդադական, գաղապարախոսություն կրող քաղաքական ուժերի իշխանության տարիներին քիչ-քիչ, իսկ Փաշինյան Նիկոլի իշխանության տարիներին առավել ցծուն Հայաստանը դարձավ հակադրության թատերաբեմ արևմուտքի եւ Ռուսաստանի շահերի իշխանության թուլությունը դա է, մենք չենք ասում Նիկոլ Փաշինյանի անձին փոխենք եւ Հայաստանի խնդիրները գլուցվեն։ Փոխել է պետք քաղաքական միտքը, փոխել է պետք ամբողջ համակարգը, որ համադրության դաշտից Հայաստանը վերածվեց հակադրության դաշտ, եւ դրա հետևանքն է նաեւ այս արյունահեղություններն ու տարածքային կորուստները։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Եվ խոսքս լավ, եթե ինձ հարց կունենայ, ինձ կուզենայ նաեւ պատասխանել։ Ես կուզենայի, որ դուք հարցացեիք որևէ մեկ բանախոսի։ Երկար խոսեցի, եթե մի հարց իրավունք ունեմ, հարցը կուզեմ Հայաստանի։ Խնդրեմ։ Քիչ առաջ միջև հաղորդման սկսելը աչքի անցկացրեցի Հայաստան Դաշինքի նախընտրական բուկլետը։ Ուղղակի աչքի ընկա մի նախադասություն։ Բացառելու ենք ճնշումները ներդրողների վրա, ստեղծելու ենք հազարավոր աշխատատեղեր, շարունակությունը չընտեսեմ, ուղղակի հարց կուզենայի տալ, ես որպես այս հողջերի վրա ծնված ապրած անձնավորություն նախորդ տարիների քաղաքական անցուդարձին բավականաչափ տեղյակ կուզենայի հարցնել բացառելու ենք ճնշումները ներդրողների վրա։ Մենք Գյումրիից ենք, լրագրողները նաև Գյումրիից են, Գյումրին ներդրողներ են կունեցել հանցման ըստ հեշտականության ժամանակագրական Քրկ Քրկոլյան, հազարամյակի մարտահրավերներ, Գլենդեր Հիլս, հա, նա հիմնականում Աղետի գոտի բնակ շինարարություն եւ այլը։ Եվ այդ ներդրողները հանցմանը ծրագիրը կիսատ թողեց, գիտեն չէ, Կարագին Նժդեի հակառակ մարզմեդարանի դիմացի թաղամասը կիսատ թողեց, թե ինչու երևի, եթե տեղյակեք կխնդրեի ասեք։ Քրկ Քրկոյան իր ծրագիրը կիսատ թողեց, թե ինչու էլի կխնդրեի պատասխանեք, եթե դուք տեղյակեք կամ հազարամյակի մարտահրավերներ ծրագիրը յուրաքանչյուրը 200 միլիոն ավել դոլարանոց ծրագիր կասեցրեց, թե ինչու էլի կխնդրեի ասեիք։ Եվ հազարամյակի մարտահրավերների ֆինանսավորող կազմակերպությունը, ես չեմ հիշում, լրագրողները եթե քեշեն թող ասեն, հազարամյակի մարտահրավերներ անվանում գրող ծրագիրը 200 թե 165 միլիոն դոլար։ Կամ ստեղծելու ենք հազարավոր աշխատատեղեր, ես հիշում եմ ժամանակին Ռոբերտ Քոչարյանը հայտարարում էր, հայտարարեց, որ 44,000 աշխատատեղ է ստեղծվել, այդ ցանկում էր նաև Գյումրի ձեռնարկություններ, առաջի տողն եմ հիշում, Գյումրու Աբագու գործարանը։ Հայտարարությունից հետո թե քանի ժամ է աշխատել Աբագու գործարանը, մենք էլի քաղաքի բնակիչներ ենք, երևի ոչ մի րոպե, հա, հաստատեցիք դուք։ Այս ծրագրային դրույթների այս իրազեկվածությունը որքանով է հավաստի համարում, այդին թվարկած բաներով կխնդրեի պատասխանեք։ Շնորհակալություն հարցերի համար։ Եթե Ռոբերտ Քոչարյանը իրոք չուներ այդ ունակություններ եւ հմտությունները, դեպքում ինչու ծեր քաղաքական ուժը հրավիրեց Ռոբերտ Քոչարյանին ճգնաժամային վարչապետ լինելու։ Շատ լավ, ես իրավունք ունեմ ին ոչով պատասխանելու նաեւ, այո, և նաև մեր ընդրողներին, և նաև ներկաներին լսելի դարձնել նաև իմ այդ տեսակետը, դա մեկ։ Երկրորդը, ձեր թվարկված, ես կարծում եմ ձեր տեղեկությունները ամբողջական չեն, և շատ հեշտ կարելի է ձեր բոլոր հարցերին պատասխանել իրականում, ես պատասխանեմ, հանցմանի հետ կապված, թաղամասը, որը հանցմանը նախագծել էր իր դպրոցով, կառուցվել է։ Իսկ հանցմանը ինչու է թողել գնացել, ես ինքս տեղյակ չեմ, որ հանցմանը մերժել է շարունակել համագործակցությունը և թողել գնացել է։ Եթե դուք ունեք հստակ աղբյուրներ, որ հանցմանը ինչ-որ հարցից նեղված թողել գնացել է, խնդրեմ, դուք ներկայացրեք, ես ինքս տեղյակ չեմ։ Շենքերը կան, բնակելի շենքերը կան, դպրոցը կա, թաղամասը կա, դա մեկ։ Երկրորդը, Լինսի հիմնադրամի հետ կապված և Քրկ Քրկորյանի հետ կապված։ Քրկին պետք է փաստեմ, որ պարզապես դուք չեք հետևել լրահոսին, և Լինսի հիմնադրամի և Քրկ Քրկորյանի կողմից վստահելի տնորեն Հարութ Սասունյանը, ով նաև Կալիֆոռնիա Կուրիեր թերթի խմբագիրն է,
հստակ անդրադարձել է եւ մեկնաբանել է, որ Քր Քրքորյանը որևէ առիթի ունեցել դժգոհելու Հայաստանի Հանրապետության իշխանություններից, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանից, եւ ծրագիրը ինքը փակել է, քանի որ ցանկացել է այլ տեղեր օգտագործել այդ հնարավորությունը։ Դա իր սեփական ցանկությունն է եղել։ Եվ եթե ձեզ պետք է հղումը կամ ապացույցը, շատ հանգիստ կարող եք փնտրել Հարութ Սասունյան, Լինսի հիմնադրամ, և հստակ տեսնեք ինչ է բացադրում այն պաշտոնյան, ով իրավասու է, կարծում եմ մեզանից առավել, ներկայացնել, թե ինչ է կատարվել Լինսի հիմնադրամի հետ։ Հաջորդը, դուք նշեցիք հազարամյակի մարտահրավերն էր, եթե չեմ սխալվում, դա Միացյալ Նահանգների կառավարության ծրագիրն էր։ Չեմ ուզում վստահպնդել, բայց դուք էլ որպես 30 տարի քաղաքականության մեջ լավ տեղեկացված անձնավորություն կհավաստեք, որ խորհրդային երկրի փլուզումից հետո մրցակցային հարցերը Արևմուտքի և Ռուսաստանի ընթացել են և հրապարակային, և ոչ հրապարակային տիրույթում։ Հիմա եթե Հարավային Կովկասում եղել են որոշակի խնդիրներ, որը առնչվել է նմանատիպ հարցերի հետ, տակապել Ռոբերտ Քոչարյանի հետ, կարծում եմ տեղին չի։ Ինչ վերաբերում է Աբակու գործարանին, տեսեք, Աբակու գործարանի, ես ինքս լինելով նաև ժամանակին բանկային համակարգում, հիշում եմ, չէ, գիտեք, դուք անձապ ճանաչում եք որևէ ներդրողի, որի նկատմամբ կիրառվել է բռնություն, դուք կարող եք հենց հիմա այստեղ հրապարակային այսքան մարդու ներկայությամբ դա փաստել, խնդրեմ, ասեք, ես լսեմ, աշխատանքային հարցեր կամ ենթադրենք որևէ ներդրումային ծրագրի սկիզբ կամ անհաջող ընթացք, դա բնորոշ է ցանկացած ներդրումային ծրագրի, եւ դա բերել ուղիղ կապել Ռոբերտ Քոչարյանի հետ, կարծում եմ տեղին չի եւ կորեկտ չի։ Դուք չեք ունեցել ձեր քաղաքական ուժի կառավարման ժամանակ ցախողված ներդրում, օրինակ, ենթադրենք ներդրումը չի հաջողվել եւ ցախողվել է, կամ այդ ծրագիրը չի հաջողվել, հիմա ինչ մեղադրենք Լևոն Տեր-Պետրոսյանին, որ չի հաջողվել ներդրումը, եւ ասենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը այնպես է արել, որ այդ ներդրողը չմնա Հայաստանում եւ գնա, տեղին չի, կարծում եմ, ես եթե հավելյալ կարող եմ ձեզ օգտակար լինել տեղեկատվությամբ, սիրով օգտակար կլինեմ եւ այս հարթակում եւ այս հարթակից դուրս։ Կարելի է արձագանք, եթե դուք հարց կունենայիք այդ թեմայով, կհարցնեք, ես կպատասխանեմ, իսկ իմ հարցի ասպեկտ տեղեկատվության գուցե չտիրապետելու կամ Ռոբերտ Քոչարյանի անձի հնարավոր առնչություն եւ այլ եւ այլ, նախ տերորի մասին չէ խոսքը, բռնության, չեք ասում, գնդակահարեց կամ չգիտեմ գլուխը ծեպեց պապլավոկի նման, ես ասում եմ հայտարարվել է, խնդրում եմ, տեսեք, դուք մտքերը հիմա ուզում որտեղ դնել, որոնք լավ, վերադառնամ, ճշմարտություններն են, դուք շատ լավ գիտեք պապլավոկի դեպքը, վերադառնամ հարցին, մյուս դեպքերը ոնց են եղել, թե չի մա այստեղ նորից, լավ, թույլ տվեք վերադառնամ հարցին, պաշտոնապես հայտարարված ինֆորմացիան, հանցմանի ծրագիրը նախատեսված էր 10 միլիոն դոլար, իրականացվեց 5 միլիոն դոլարը, ոչ թե ասում եք կարող է նեղեցել է, հանցմանը գնացել է եւ այլը, ես վիճակագրական պաշտոնական տեղեկությունը, 10 միլիոն դոլար հայտարարված ծրագրից իրականացվեց 5 միլիոն դոլարը, Քրք Քրքորյանի, էլի ասում եք, բան Հարութ Սասունյանի խոսքը մեջ բերեցիք, ես համացանցում լսել եմ ուշադիր, երբ Հարութ Սասունյանը հայտարարում էր պարզ, որ իրենք պահանջել են Քոչարյանից պաշտոնակ անել Շիրակի մարզի ժամանակի մարզպետ Ֆելիքս Փիրումյանին ֆինանսական միջոցների ոչ արդյունավետ օգտագործման եւ այլ եւ այլ, ես ուշադիր լսել եմ Հարութ Սասունյանի այդ ամբողջ ելույթը, YouTube-ում տեղադրված է, որ վերջի 240 կարծեմ միլիոն դոլարը հրաժարվեց, նախապես պայմանավորված գումարի չափը հրաժարվեց տրամադրելու Հայաստանին, վերջերս նաև, չգիտեմ ինչքանով է դա արդեն հավաստի, համացանցում հրապարակվեց նաև Քր Քրքորյանի անվամբ նամակ ուղված Ռոբերտ Քոչարյանին, որից չեմ ուզում մեջբերումներ անել, հազարամյակի մարտահրավերներ ծրագրի կասեցումը, ասում եք, պայմանավորված գուցե իրավիճակային, կոնկուրենցիոն եւ այլ եւ այլ բաների հետ,
ԱՄՆ-ի պետ դեպի, որ կան հիշում եմ հայտարարության համաձայն, այդ ծրագրի կասեցումը պայմանավորվեց մարդի 1-ի դեպքերով։ Իսկ մարդի 1-ի դեպքերը դա քաղաքական իրենք դրանք զուտ ստերիլ դեր քաղաքական կոնցենտացներ են։ Չեմ ուզում տա, դրա համար հարյուրներով տեսահոլովակներ կան, ինֆորմացիա կա, ես չեմ ուզում այդ ոստիկանների ծեծի 165 ոստիկանական մեքենայի հրդեհի, հա ճիշտ, ինգեր մոլոտովի կոկտեյլի, Նիկոլ Փաշինյանի ելույթի, ով ինչ կարող է փայտ քար եւ այլն, այդ ամեն ինչը կա, ճիշտ է, կարելի է ամեն ինչը նայել եւ հասկանալ ինչը տեղի ունեցել։ Դուք պատմեք, ես ականատեսն եմ եղել։ Ես վստահաբար սեսպենդում եմ եւ եթե ներկաները ուզում են, հենց հիմա այս հաղորդումից հետո էկրանին մենք կդնենք 100 Սասունյանի ամբողջական հարցազրույցը, որտեղ դուք կլսեք ինչի ասում 100 Սասունյանը։ Հիմա դուք իմ ասածը կարող եք եթե ճշտելու համար նույն համացանցը Շատ լավ, որի։ Որ 100 հենց իսկ վերջինը նորից կգնեմ։ Հազարամյակի մարդարավերների ծրագիրը կասեցվեց զուտ քաղաքական դրտապաճառներից ելնելով պայմանավորված մարդի 1-ի դեպքերի։ Շատ լավ, մարդի 1-ը դուք չեք մեկնաբանում եւ ընդամենը դա սերիլ ներքաղաքական գործընթաց եք ներգրավում, որտեղ ես մնավ համաձայն չեմ։ Պարոն Մկրտչյան, դուք ունեք։ Ճիշտ ասած, ես հարցում եի մեր բացակա գործընկերոջը, չգիտեմ որքանով ընդունված է հերագա հարցադրումը կատարել։ Կարող եք ներկաներին թողել հարցը։ Չէ, ներկաները չեն կարողանա պատասխանել, քանի որ հարցը առնչվում է իրենց զուսակցության ընդրացուցակի համար 5, համար 14 եւ համար 16 տեխնազուներին։ Այսքան հարցը համար 16-ը նաեւ Մարդի Մեգյան ակտիվ այդ դա Մելկոնյան Կագո կամ Կուրգենի մասինը, ով պատասխանատու էր դիգունքի ապահովման համար եւ 2006-2008 թվականներին ինքը պետք է ապահովեր ըստ էության սնունդը, Նիկոլ Փաշինյանի ասած ներքնաշորը, հիմա ես լավ չեմ հասկանում եւ պետք է ուղղեի հարցը, թե միգուցե այդ հարցին դուք էլ կարող եք այդ Կագոյի առումով Մելկոնյան, թե այդ մարդը աշխատելով իր ասած կամ ծեր ասած մոնղոլ թաթարների հետ 2006-2008 թվականին հանուն ինչ էր այդքան իրեն տանջում աշխատելու պաշտպանության փոխնախարար եւ ըստ էության Նիկոլ Փաշինյանի ասած չաբովելով շատ ներողություն եմ խնդրում ուղղակի բարերը Տրուսիկ Մայկաների հարցը։ Պարոն Մկրտչյան, խնդրում եմ չհատել կոռեկտության սահմանը եւ եթե կոռեկտության սահմանը կներեք արտահայտությունների պահով, հիմա արտահայտության պահով ձեր դա ինչի համար եք ասում, ես Գուրգեն Պարոն Մկրտչյան, եթե դուք հարց ունեք պարոն Գրիգորյանին, խնդրեմ հարցը հղեք իրեն։ Ես մի րոպե, ես ասեմ, ես հարց ունեի, ես այստեղ գործընկերներից որևէ մեկին իրականում հարց չունեմ, հարց ունեի քաղաքացիական պայմանագրին, բայց այնպես ստացվեց, որ մի հարցով համար 16-ի մասով ինչ-որ խաչվող տեղեր կային եւ միգուցե դուք մեկնաբանեք ով էր Գագիկ Մելկոնյանը, որ դուք հրավիրում եք ծեր ասած Մարդի Մեգյան այդ քաղաքական իրադարձություններին ցեզ աջակցելու։ Խնդրեմ, մոնղոլ դատարների հետ կապված շնորհակալություն հարցի համար, այդ հենց ցցուն օրինակ տեղեկատվության ոչ հավաստի կամ պակաս կիսատ լինելու։ Գագիկ Մելկոնյանը եւ Մանվել Գրիգորյանը 2008 թվականի մեր հանրավակների շուրջերը հանրավակների ժամանակ իրենք հայտարարություն են հայտարարությամբ հանդես են եկել, այդ իրենց ուղարկած հայտարարությունը հնչեցվել է հաշտագից, որ ժողովրդի կողքին են, պաշտպանելու են ժողովրդին։ Երկրապա կամավորական միության անունից նաև։ Այդ ժամանակ ինքը գործող փոխնախարար է եղել։ Ինքը դրանից հետո չի ձգտել փոխնախարար աշխատելու, որ ասում եք, բայց ինչու է ցգտում մոգոլ թատարական եւ այլն։ Փոխնախարար, որը պետք է ապահովեր։ Եվ ես առաջ մտակարարում։ Եվ ես առաջ անգամ եմ լսում, որ բան է, հա, սնունդով հանրավակի մասնակիցներից նկատի ունեիք սնունդով, շորերով եւ այլ ապահովելով։ Բանագի։ Ես իմ հարցը պետք է ձևակերպեի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացին Գագիկ Մելկոնյանի մասով։ Թե ինչու է հայտնվել իրենց ծրագրում։ Այո, ինչու է հայտնվել նման թե իրենց եւ ցեզ է դել առնչվում Մարդի Մեգյան ցեզ որպես հնարավոր պոտենցիալ աջակից, նույն անձի մասին եմ։ 2008 թվականի Մարդի Մեգին մեր աջակցությունն է հայտնել։ Դուք կարծում եք, որ Գագիկ Մելկոնյանը լավ պաշտպանության փոխնախարար է եղել։ Ես ռազմական գործիչ չեմ, ոչ քննադատական։ Չէ, կառավարչական հարց եմ տալիս։ Դրանից հետո հիշեցնեմ, որ Գագիկ Մելկոնյանը նաև աջակցել է Օրո Տաշինկին, կարծեմ, չգիտեմ, ցուցակում եղել են, չեն եղել, ամբողջ ազատամարտիկների
Դաշինք կազմակերպության անունով, այդ թվում նաև Գագիկ Մելքոնյանը, օրը Դաշինքին են օգնել Սեյրան Օհանյանին, որը այսօր ձեր ցուցակի, չգիտեմ որ համարն է։ Եվ Սեյրան Օհանյանի հետ կապված ինչ կարող եք Սեյրան Օհանյանից հավաստիք ճշտել Գագիկ Մելքոնյանի ով լինելը, թե ինչու է զինվորական է, ի տարբերություն Գագիկ Մելքոնյանի, թե Գագիկ Մելքոնյանը ինչու է ամբողջ ազատամարտով անցած, ոդկը նաև չեմ ուզում ասել ճշտել, մեկս մեկիսի հարց չկա, ինչ կա, խոսում ենք հիմա, չէ, դուք եք կարծիք եմ այնում, որ Գագիկ Մելքոնյանի ով լինելը քաղաքական իմաստով ով լինելը ինչ հարցնելուց հետո կարելի է նաև ճշգրտումներ անել Սեյրան Օհանյանից, թե ինքը ինչու Օհանյան Սեյրանի կողքն էր, հիմա Նիկոլ Փաշինյանի կողքն է, վաղը չգիտեմ որտեղ։ Շնորհակալություն, պարոնակ, հիշեցնեմ, որ դուք ունեք, կխնդրեմ որպես ամփոփում ներկայացնել ձեր կուսակցության ուղերձը կարգախոսի տեսքով 1 րոպե տևողությամբ։ Շնորհակալություն, մեր կարգախոսն է ոչ նախկին, ոչ ներկա ազգային ապակա, եւ կարծում եմ կարգախոսում ամեն ինչ ասված է, ժողովրդը մեր ժողովրդը խոհեմ ժողովրդը ամեն ինչ շատ լավ տեսնում է, հասկանում է, պատմությունը հիշում է, այստեղ խոսելու առանձնապես շատ բան էլ չկա, եւ կարծում եմ մեր ժողովրդը շատ լավ հասկացել է, որ լուծումը համակարգային փոփոխությունների մեջ է, լուծումը անձերով պայմանավորված չի, Հայաստանին պետք է նոր քաղաքական համակարգ, Հայաստանին պետք են մարդիկ, ովքեր որևէ վիճահարույց, աղմկահարույց կամ երկրի կառավարմանը մասնակցած, երկիրը ընդառանած, երկրի ունեցված կվաճառած քաղաքացիներին բազում անգամ խապած որևէ մարդու հետ կապ չեն ունեցել եւ չեն ունենա, վստահ եմ, եւ ես վստահ եմ, որ ժողովրդը կատարելու է ճիշտ ընտրություն։ Իհարկե մեր կանխատեսումը, մեր քաղաքական ուժի կանխատեսումը կանում է նրանում, որ Հայաստանում ընտրություններով կայունություն չի լինելու, ցավոք սրտի, եւ մեր կանխատեսումը, որ Հայաստանում պլանավորում են նաեւ հետընտրական ցնցումներ առաջացնել, մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի նման ցնցումներ չառաջանան եւ երկրում կայունությունը պահպանվի, քանի որ մենք մի ավել ցնցում էլ, եթե մեզ թույլ տանք, շատ-շատ ցաներ իրավիճակում ենք հայտնվելու։ Ամեն դեպքում, հարգելի քաղաքացիներ, սիրելի ժողովուրդ, խորհուրդ եմ տալիս, որպեսզի կատարեք ընտրություն ձեր խղճի օրոք եւ ընտրեք այնպիսի ուժերի, ոչ միայն ես չեմ ասում մեզ, այլ ընտրեք այնպիսի ուժերի, ովքեր իրոք կարծում եք, որ կարողանան համակարգային փոփոխություններ անել, եւ առիթից օգտվելով նաեւ շատ կարճ բոլորին եւ մեր համակիրներին եւ ոչ միայն, հունիսի 18-ին Քարոզաշեր վերջին օրը ուզում եմ տեղեկացնել, որ մեր համապետական հանրահավաքը, որ ամեն ուրբաթ միշտ անցկացում է քաղաք Երևանում, այս անգամ անցկացվելու է Գյումրիում եւ Վանաձորում, մենք մեծ հանրահավաք եւ մեծ երթ ենք պլանավորել, եւ բնականաբար եւ ծրագրերի մասին է խոսվելու եւ մյուս հարցերի մասին, եւ բոլորից սիրով հրավում եմ հունիսի 18-ին ժամը 10-ին դրական հրապարակ, շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Մեր կոչը մեր ընդրողներին, մեր ազգավնակությանը մեկն է, դա մեր կարգախոսն է նախնդրական։ Կոչանել լուրջ վերաբերվելու ամեն ինչի, ամեն մի մանրուկի կենցաղային հարցից մինչև չգիտեմ ծրագրային այն ամենաբարձր հիմնադրույթները, անվտանգության համակարգ եւ այլ եւ այլ։ Քանի որ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունների վարած արդակին արկածախնդրական քաղաքականության արդյունքում Հայաստանը այսօր դարձել է հագամարդության թատերաբեմ, աշխարհի հզոր պետությունների համար մրցակցության թատերաբեմ, ռինգ սպորտային տերմինով ասած, դրան ավելացվում է նաև նշածս երեք անձնավորությունների նախնդրական քարոզչյան ժամանակ օգտագործվող պարապարը, քննադատությունը, մեղմ ասած, շատ մեղմ, շատ նավատեսորեն ասած, մենք ամեն օր ականատես ենք լինում, լսում ենք փոխադարձ հայոյանքների, մեղադրանքների, նույնիսկ վուլգարության աստիճանի հասնող, առավել եւս արժևորվում է մեր կոչը, լրջանալու հորդորը, եւ նախնդրական եւ հետընդրական, արդեն այս հետընդրական հնարավոր կանխատեսումներ, չգիտեմ, երևի ոչ այնքան անհիմն, մենք կոչ ենք անում զգուշանալ, զգուշության կոչ ենք անում, լրջանալու կոչ ենք անում, մեր հասարակությանը չբևեռացնելու, առավել չթշնամացնելու կոչ ենք անում, առանց այդ էլ մեր երկիրը գտնվում է բավական թույլ ու չեմ զլանա ասելու անպաշտպան վիճակում, մեր սամանները, մեր բանակը, մեր զինվորականությունը, լրջանալու կոչը, մեր ասելիկը խդացված ձևով։ Շնորհակալություն, պարոն Մկրչյան, խնդրեմ։
Ես պարզապես կցանկանայի կոչանել եւ ներկաներին եւ մեր այն քաղաքացիներին, համակարգացիներին եւ ընդրության իրավունք ունեցող անձանց, ովքեր պետք է հունիսի 20-ին կատարեն իրենց քաղաքացիական պարտքը, նախ չխուսափեն եւ անպայման կատարեն իրենց քաղաքացիական պարտքը եւ ապահովեն մասնակցություն, եւ անշուշտ ես հորդորում եմ իրենց պարտքը կատարեն եւ ընտրեն համար 24 համարին եւ վստահեն այն իրական ապագան, որը բերելու է Հայաստան դաշինքը, իդեմս փորձառու համարձակ բավական համուտ առաջնորդի ներկայությամբ, իդեմս Ռոբերտ Քոչարյանի։ Շնորհակալ կլինենք այն բոլոր ընդրողներին, ովքեր իրոք հավատան մեզ եւ կընտրեն այս դաշինքը, Հայաստան դաշինքը։ Իսկ վաղը ժամը 7-ին բոլոր նրանց, ովքեր հետաքրքրված են տեղում լսելու Հայաստան դաշինքին եւ նաեւ ինչու՞ չէ Ռոբերտ Քոչը, ինչու՞ չէ նաեւ հարցեր ուղղել Ռոբերտ Քոչարյանին, վաղը Տատերական հրապարակ, ժամը 7 ներկա լինենք եւ փորձենք միասին կերտենք մեր իրական ապագան։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ երկխոսության մեդիա կենտրոնում նախընտրական քննարկում էր արտաքին քաղաքականություն, անվտանգային հարցեր, տնտեսական քաղաքականությունը, քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերում։ Ցտեսություն, կհանդիպենք։ Մի բան ես ողորմ եմ